Հոկտեմբերի 21-ին և 22-ին տարածաշրջան նախատեսված ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագաների այցը քաղաքագետ Ռուբեն Հակոբյանը համարում է հերթական բանակցային գործընթացի ռիթմը պահելու համար։ Չեմ կարծում, որ որևէ այսպես արմատական հարց կարող է լուծվել այս շրջանակներում։ Նաճիկիսում այն տեսակետը թելերնային Ղարաբաղի բանակցային գործընթացում Ռուսաստանը իր դերը զիջել է Ֆրանսիային, կապված այդ երկրում առաջիկա նախագահական ընտրությունների հետ։ Պետք է նկատի ունենալ, որ ընտրությունները բոլոր պետություններում Եվ Ռուսաստանում, եւ Ֆրանսիայում, եւ Ամերիկայում։ Պարոն Հակոբյանը համոզված է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը առաջիկայում կշահարկվի Հայաստանի համապետական ընտրություններում եւ ուղիղ համեմատական կլինի ընտրակեղծիքների ծավալին։ Ամեն մի հերթական կամ արտահերթ ընտրությունները կեղծելուց հետո պատանդ են դարձնում Արցախի անկայունության հետ կապված այդ քարոզիչ կայունասերների միջոցով։ Անդրադառնալով Հայաստանի ներքաղաքական իրավիճակին, մասնավորապես Հանրապետական Բարգավաճ Հայաստան հարաբերություններին, պարոն Հակոբյանը նկատեց, որ այն դուրս է քաղաքական դաշտից։ Հանրապետականի ներկայացնելը, ասում են, ինչպես կարող ասենք, ստորագրություն կա, եւ այդ ստորագրությունը ինչպես կարելի է մերժել, այո, այդ կոալիցիոն ուշագրի մասին է։ Չեն նկատում, որ սա ոչ թե քաղաքական գնահատական է, այլ զուտ այսպես տղայական գնահատական, ուրեմն խոսքի տերը լինելու մասին է խոսքը։ Այդ դեպքում ամբողջ հայասրակությունը կարող է այդ նույն ասողներին, բոլորին ասել, դուք ախար ստորագրել եք կոալիցիոն ուշագիր, որտեղ գրված է, որ պետք է աշխատեք ժողովրդին, պետությանը նորմալ, այսինքն ժողովրդի նորմալ պետությանը սպասարկել եւ ժողովրդին դուրս բերել այս պետության այս ծանր վիճակից։ Այդ դեպքում բայց ինչու՞ ձեր խոսքի տերը չեք, ձեր ստորագրության տերը չեք։ Վիկտորիա Աբրամյան, Արամ Մնացականյան, IPFM